Արտազատություն Նյութափոխանակության ոչ պիտանի արգասինքների, օրգանիզմ ներմուծված թունավոր նյութերի, ինչպես նաև ջրի, հանքային աղերի և օրգանական նյութերի ավելցուկի հեռացումն օրգանիզմից կոչվում է արտազատություն, իսկ այդ ֆունկցիան կատարող օրգանները արտազատական օրգաններ։ Արտազատության գլխավոր օրգանները երիկամներն են, որոնք մեզի հետ հեռացնում են միզանյութը, միզաթթուն, հանքային աղերի և ջրի ավելցուկը։ Արտազատական համակարգի օրգաններն են՝ երիկամները, միզածորանները, միզապարկը և միզուկը։ Երիկամները զույգ են՝ լոբաձև, տեղակայված որովայնի խորոչում, ողնաշարի աջ և ձախ կողմերում։ Երիկամների ներս ընկած կողմից դուրս են գալիս միզածորանները, որոնք մտնում են միզապարկի մեջ։ Երիկամները չափազանց հարուստ են արյունատար անոցներով։ Երիկամներ են մտնում երիկամային զարկերակը և դուրս գալիս համանուն երակը։ Երիկամները կազմված են երկու շերտից՝ արտաքին և ներքին։ Արտաքին շերտը կոչվում է կեղևային, իսկ ներքին շերտը ուղեղային կամ միջուկային։ Երիկամի կառուցվածքային և գործարական միավորը նեֆրոնն է։ Յուրաքանչյուր երիկամում կա մինչև 1 միլիոն նեֆրոն։ Նեֆրոնները կազմված են պատիճներից և մեզը հավաքող գալարուն խողովակներից։ Չափահաս մարդու օրգանիզմում օրվա ընթացքում առաջանում է 1.5 լիտր մեզ, իսկ միզապարկում կարող է կուտակվել մոտ 200-ից 300 միլիլիտր մեզ։ Միզագոյացումը սկսվում է երիկամային մարմնիկի պատիճում, որտեղ կծիկի մազանոթներից արյան պլազման ֆիլտրվելով վերածվում է առաջնային մեզի։ Մեկ օրվա ընթացքում երիկամների զարկերակներով անցնում է 1500-ից 1700 լիտր արյոն, որից ֆիլտրվում է 150-ից 170 լիտր առաջնային մեզ։ Որոշ նյութեր ամբողջությամբ հետ են ներծծվում, որոշ նյութեր մասնակի, իսկ երրորդները համարյա հետ չեն ներծծվում։ Մնացած քիչ քանակով ջուրը և օրգանիզմի համար ոչ պիտանի նյութերը միասին կազմում են երկրորդային մեզը։ Մեկ օրվա ընթացքում առաջանում է 1.5-ից 2 լիտր երկրորդային մեզ։ Մեզը թափանցիկ դեղնավուն հեղուկ է, որի 96% ջուր է, իսկ 4% չոր նյութ։ Մեզը արտադրվում է անընդհատ, սակայն օրգանիզմից հեռացվում է պարբերաբար։ Երիկամների աշխատանքը կարգավորվում է վեգետատիվ նյարդային համակարգի միջոցով։ Երիկամները օրգանիզմի կենսական կարևոր օրգաններից են։ Երիկամները չափազանց գայուն են վարակիչ հիվանդությունների, հարուցիչների, սնդիկի, կապարի, բենզոլի, կենդանիների թույների նկատմամբ։ Երիկամների վրա վնասակար ազդեցություն ունեն նաև կծու, թթու կերակուրները, որոնք առաջացնում են երիկամների հիվանդություններ։ Առավել վնասակար ազդեցություն է թողնում ալկոհոլը։ Երիկամային հիվանդությունները զարգանում են այլ հիվանդություններից հետո, մասնավորապես անգինայի, շնչառական օրգանների հիվանդությունների, հիվանդ ատամների կամ նշագեղձերի բորբոքումների առկայության դեպքում։ Նյութափոխանակության խանգարման հետևանքով առաջացած մի շարք արգասինքներ միզածորաններում, միզապարկում կամ երիկամի ավազանում երբեմն կարող են առաջացնել մեծ թվով միզաքարեր։ Միզաքարերը դժվարացնում են միզարտադրությունը և իրենց սուր եզրերով վնասում են միզատարուղիների լորձաթաղանթը։ Երիկամների և միզային համակարգի մյուս օրգանների հիվանդությունները կանխելու նպատակով անհրաժեշտ է պահպանել ընդհանուր և անձնական հիգենայի կանոնները։